Կառավարությանն է ներկայացվել համավարակային սահմանափակումները 6 ամսով երկարաձգելու նախագիծ։ Տնտեսագետ Թադևոս Ավետիսյանը անխուսափելի է համարում տնտեսական ակտիվության ցուցանիշի նվազումը։ Ճգնաժամը խորանալու է, որովհետև ըստ էության մենք բացի համավարակի գործոնը բազմաթիվ այլ գործոններ, նույն պատերազմը, նույն այս 2.5-3 տարվա ապաշնոր կառավարումը եւ ներդրումների փախուստը մեր երկրից եւ ընդհանրապես տնտեսական ներդրումային բարձր ռիսկերը եւ դրանց աճը, այս ամբողջի ֆոնին արդեն իսկ պաշտոնական վիճակագրությունը հետևանքները արձանագրել է եւ մենք շարունակելու ենք ավելի խորացնել մեր ճգնաժամը։ Ըստ տնտեսագետի, լավորից չէ, որ շարունակվում է կարանտինը, սա այլ ընտրանք չունենալու հետևանք է, բայց դրանից խուսափել հնարավոր չէ, որովհետեւ նժարներից մեկի վրա մարդկանց առողջությունն է։ Ապաշնոր կառավարման եւ իրավիճակի հետևանքով այսօր չեն կարողանում ապահովել մարդկանց կյանքի եւ առողջության այսպես նվազագույն պայմանները։ Մենք մտնում ենք մի նոր փուլ սահմանափակումների նորից արդեն խորացող հետևանքներով, իսկ դրանք լինելու են բավականին էական, օրինակ զբոսաշրջությունը արդեն ընդհանրապես կանգնած է գոյատևման խնդրի առաջ, էական 90-95% կրճատում 2020-ի, այսպես շարունակվելու պարագայում մենք կարող ընդհանրապես այդ ոլորտը կորցնենք։ Մեկ տարի շարունակ մեր տնտեսության տեղաշարժը ընթացավ հնարավոր ամենավատ սցենարով, եւ դա իշխանության ցուցաբերած ոչ լուրջ մոտեցման պատճառով։ Լոկդաունը հյուծեց մեր տնտեսությունը։ Մենք արդեն իսկ ունենք այսօր տնտեսական ակտիվության ցուցանիշի երկնիշի մոտ անկում, մենք ունենք արտահաման կրճատում, մենք ունենք նաև սոցիալական լարվածության բավականաչափ խորացում, աշխատատերերի կրճատում եւ այլն, եւ նաեւ սրանք գումարվի նաեւ այս 6 ամսվա փաստորեն սահմանափակումները եւ այն ոլորտները, որ արդեն գտնվում են այսպես փակման եւ անդառնալի կորուստների մեջ, կկրեն եւս կորուստներ։ Երկարաձգումը կշարունակի սահմանափակել արտաքին տնտեսական հարաբերությունները, ինչը նոր խնդիրներ կառաջացնի։ Մարդկանց մի մեծ խումբ Հայաստանի հանրապետության քաղաքացիներ ժամանակավոր միգրացիայով են լուծել իրենց խնդիրները սոցիալական, այդ թվում հիմնականում Ռուսաստանի դաշնությունում, ասենք տարվա մեջ 7-8 ամիս աշխատելով կամ այլ երկրներում, հիմա 2020-ին մենք արդեն ականատեսը եղանք, որ այդ մարդիկ չկարողացան տարիներ շարունակ, հա, ասենք այդ նույն իրենց ճանապարհով լուծել իրենց խնդիրները, հիմա էլ դա շարունակվելու է 6 ամիս, եւ մենք ամենակարևորը չգիտենք, թե 6 ամիս հետո ինչա սպասվելու, եթե այս ապաշնոր կառավարության ուրեմն որոշումներին ենք մենք սպասելու։ Թադևոս Ավետիսյանը դժվարանում է գնահատել, թե հետո ինչպես կլինի, ինչպես կլուծվեն առողջապահական խնդիրները, որովհետև պոպուլիստական մղումներով առաջնորդվող կառավարությունը պարբերաբար ընդունում է չմտածված որոշումներ։ Հաշվի առնենք թանկացումները եւ ընդհանրապես մարդկանց կյանքի որակի այս էական անկումը, հատկապես նախորդ տարվա ընթացքում, այսպիսի իրավիճակում շատ զգուշ պետք է այսպիսի սահմանափակման որոշումներ ընդունեն, 100 անգամ պետք է չափեն, նոր մեկը կտրեն, բայց մենք տեսնում ենք, որ չէ, այդ մոտեցումները չկան, առնվազն իրավիճակի ամբողջական գնահատում չունեն, զարգացման, ասենք այդ իրենց թե ինչպիսի ընթացք ունենա, պատկերացումները չունեն, եւ այսպիսի դեպքերում գնացել են, ասենք, նորից այդ պրիմիտիվ ճանապարով, շարունակենք կարանտինը, տեսնենք ինչ կլինի։ Այսինքն մենք իրավիճակի վրա չենք ազդում, այլ իրավիճակը համավարակով պայմանավորված իր գործն անում է լիուլի ամբողջական հետևանքներով եւ հանրային կյանքի բոլոր ոլորտներում։ Գործող հակահամաճարակային կանոնները դեռ կես տարի էլ կպարտադրեն սահմանափակումներ, որոնք խախտողները ենթակա են տուգանքի, մինչդեռ հասարակությունը հեղինակազրկված կառավարությանը հակազդում է անվտանգության կանոններին չհետևելով։